եւ չհասկանաք դուք իմ այս պատմությունը Վար մարդն այն ժամանակ իր մարդերով ջերմակ զարդարում էր մեր տունը Որ հավերս տեղնաշուր բայց մեր բույնն էր դառնում եւ սիրում էր դրախտը Ես նկարիչ էի որ փնտրում էի պատից դուրս մնորդուհի Երջանկության բոհեմը մեր լաբոհեմը մեր բոհեմը թեկուզ աղքած սոված հորեր Նստաս սրճարանում տղերքով անանուն երազում եք մեր պարքը Նայիք մեր հարկը ուտենք մի կտոր հաց ու հետո գինով ցած երկեք մեր երկերը մինչև լույս առավոտ մոռանալով ծմերը նստած բուխարումով Հաճախ միշտ լուսադեմ նստած կտավի դեմ վրսնելով քո մարմինը մեր գությունը տանբից մարմինդ մի ծարբից քո մարմարե կունքերը եւ միայն առավոտ հոգնած բայց հիասքան շարնակում ենք մեր կյանքը Պատահում է մեկ-մեկ, երբ գրում եմ ես երկ, անցյալի մեր վայրերը։ Նույնը չէր ոչ մի բան, են տեղերն էլ չկան, ուր ծնվեց մեր սերը։ Ձեռնահարկ ներքին, աստիճանը գողտրիկ, իմ արհեստանոցը փակ։ Տխուր էր, որ մարդ լիներ փողոց, ուր էլ վարդեր չկան։ Դա բոհեմն էր, մեր բոհեմը, ջահել էինք, ազատ, խենթ, բայց ջահել էինք, լա բոհեմն էր,